Երջանիկ լինելու համար մեզ, ասենք, գյուղում կուլտուրան զարգանա։ Հետո գյուղում, ասենք, համերգներ լինի, սկիչ ամիսը մի անգամ կամ կինո լինի, օրինակ, մենք սեր ենք այդ բաների համար, էլի, ժողովուրդն էլ են սեր։ Հիմա ոնց է մեռած, մեռած կյանքը լի, որ գյուղում հեսա քանի տարի է, ոչ համերգ կա, ոչ հարսանիք կա, ոչ բան, քեֆեր կան, սա մեռած կյանք է։ Իսկ ձեզ չի կաշկանդում, որ պատերազմ է եղել, զոհեր ունենք եւ համերգները ըստ էության։ Զոհերի տեղ էլ է, ջահել, քրոջս տղան ջահել, ջահել, մահացել է, այն մեկը մահացել է, մեզնից էլ շատ մահացել է։ Մեր Նկատի ունեմ, այս խնդիրների մեջ համերգն է արդյոք պակասում ձեզ։ Չէ, դե համերգը, ասենք, որ գալիս են, ասենք, մե, բան, ոնց ասեմ, մե, բանի, պատգամավոր կամ վարչարարչական բան գա, ասենք, գյուղում, մե հայտարարություն գրեն, ասենք, որ այսօր եկել ենք, որ պատերազմի մասին խոսանք։ Մենք կուրախանանք։